Հայաստանի Հանրապետությունը ընդհանուր պայմանագրի ժողովուրդը մտնում է մի փուլ, որտեղ մեր հետագան արդեն պետք է մենք որոշենք, այսինքն այն մարդիկ, այն խելամիտ հայրենասեր մեր հայրենակիցները և այն մասը, որը այսպես ասեմ, թուրիմացության մեջ է գտնվում և այսօրվա իշխանություններին դեռևս հավատում է, դեռևս լսում է։ Արճակատումը գաղափարական արդեն սկսված է և մենք որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ պետք է մեր դիրքորոշումը արտահայտենք և շատ կարևոր ցուցիչ է մեր համար, մեր հայրենակիցների համար Ռոբերտ Քոչարյանի կալանավորման հարցը։ Եթե Ռոբերտ Քոչարյանը գտնվում է և մնում է կալանավայրում, մեզ համար որևէ դրական բան այլևս չի սպասվում և գնալով ամեն ինչ ավելի վատանալու է։ Եվ հակառակը, եւ Ռոբերտ Քոչարյանը կազատվի բանտից, դուրս կգա, մենք հնարավորություն կունենանք իսկապես ճիշտ ուղու վրա լինել։ Բայց տեսեք, այսօր ինչ է կատարվում։ Բոլոր խելամիտ հայրենակիցները մեր, այն մարդիկ, ովքեր ավանդ ունեն այս երկրում, ովքեր հնարավորություններ ունեն, ովքեր ազդեցություն ունեն, որոնց խոսքը արժեք ունի, բոլորը դիմում են և կոչ են անում, որպեսի ազատ արձակվի Հանրապետության երկրորդ նախագահ, որ անօրինական գտնվում է բանտում և պահվում է որպես պատանդ։ Եվ այս վենդետան իրականացվում է այս իշխանությունների կողմից նախագահի հանդեպ։ Ինչ են պատասխանում իշխանական քարոզիչները։ Ամենափողոցային մակարդակի խոսակցություններով, մասնավորապես վերջին մեկ օրվա ընթացքում, երբ որ ՎՀԱՓ-ի հայրապետը նույնիսկ դիմեց կոչով, որպիսի ցուցաբերվի իսկապես համերաշխության դրսևորում և ազատ արձակվի Հանրապետության նախագահը, տեսեք, այն մարդիկ, որոնք իրականում, եթե դուրս գան փողոց, այդ մարդկանց երևի բարև անգամ չեն տա, սովորական մեր հայրենակիցները, բայց այդ մարդիկ այսօր ցավոք սրտի պատահաբար թե դժբախտաբար կամ երկուսը միասին իշխանություն ունեն և փորձում են մեր ճակատագրերը լուծել, այդ տնօրինել, այո, ես կարծում եմ, որ դա երկար չի տևելու, սա շատ, շատ փոքր ժամանակահատված է, և իսկապես համերաշխությունը հաղթելու է այդ ատելության քարոզին, չմոռանանք ասել, որ Նիկոլ Փաշինյանը իշխանությանը եկել համերաշխության գաղափարներով, սիրո և համերաշխության գաղափարներով, բայց իրականում ատելություն և թշնաման կատարածում մեր հասարակության մեջ և անում է այն, ինչ որ կուզեին անել թուրքերը, ադրբեջանցիները և բոլոր մեր հակառակորդները։ Ցավոք սրտի մենք այսօր այս իրականության մեջ ենք և ամեն մի քաղաքացի տանը նստած պետք է մի փոքր այսպես մտքի վարժանք կատարի և հասկանա, ովքեր են սրանք, ինչ են ուզում մեզանից և ինչ պետք է ինքը անի։ Ամեն քաղաքացի պետք է հասկանա, մենք բոլորս պետք է հասկանանք, քաղաքական կուսակցությունները, քաղաքական անհատները, այն մարդիկ, ովքեր մտահոգված են մեր երկրի ճակատագրով, պետք է այսօր որոշում կայացնեն։ Շատ պարզ մի բան, ժողովրդին, մեր հասարակությանը դիմելա ՎՀԱՓ-ը։ Եվ ՎՀԱՓ-ի խոսքը չի կարելի գետին գցել, եթե որևէ մեկը հայ կոչվելով ՎՀԱՓ-ի խոսքը գետին է գցում, նշանակում է նա հայ չի, նա ծառայում է սատանային, որի համար ինքը պատժվելու է։ Ես մի քիչ դժվարանում եմ ասել տիկինը կներկայանա թե չէ, բայց կարող եմ ասել հետևյալը, որ իշխանությունների վախը հասկանալի է, դա բոլորովին կապ չունի նրա հետ, որ հասարակության ինչ-որ մի հատված ուզումը այդպես լինի, պարզապես իշխանությունները շատ լավ հասկանում են, որ որ օրը, որ Ռոբերտ Քոչարյանը կլինի ազատության մեջ, այդ օրվանից կլինի իրենց վերջի սկիզբը և իրենք ամեն գնով պետք է նախագահ Քոչարյանին պահեն բանտում, մեկուսացման մեջ, բայց նորից ուզում եմ ասել, որ դա իրենց չի հաջողվելու, որովհետև եթե դա հաջողվեց իրենց, նշանակում է կործանվեց Հայաստանը, բայց ես կարծում եմ, որ Աստծո ձեռքը մեր վրա է և ինչպես նաև ՎՀԱՓ-ի կոչը, դա համերաշխության և բարեսրտության, այսպես իրար ներելու և այլ, սա ցույց է տալիս, որ
իսկապես մենք որպես առաջի քրիստոնեական պետություն պետք է քայլ կատարենք։ Այլապես մենք խայտառակ ենք լինելու ամբողջ աշխարհով։ Ամենտեղ մենք գլուխ ենք գովում, որ մենք առաջի քրիստոնեական պետությունն ենք, մենք քրիստոնեությունը որպես կրոն այսքան տարիներ տանում ենք եւ չենք դավաճանել մենք այս գաղափարներին, բայց հիմա օրինակ տեսեք ինչ պիտի ասեն աշխարհում մեր մասին։ Պետք է ասեն, այս այն ազգը, որի առաջնորդը, հոգևոր առաջնորդը դիմում է իր հոտին, ասում է, որ եկեք այսպես անենք եւ իրեն բանի տեղ չեն դնում։ Հետեւաբար այդ արժեքները կեղծ են այդ երկրում։ Այսպիսի որակումներ պետք է տան եւ կարծում եմ սա հայերի լինել չլինելու խնդիրն է եւ մենք տեղափոխենք, որ մենք կանք եւ մենք պետք է լինենք։ Իսկ այսպիսի շարժումներ, այսպիսի բաներ շատ տարիներ առաջ են եղել, տարբեր տարերի ընթացքում են եղել եւ մեր եկեղեցին սա հաղթահարել է, կարծում եմ այս անգամ էլ կհաղթահարի։ Ուղղակի համեմատության մեջ ասեմ, այն մարդիկ, որոնք փնովում են եկեղեցականներին, քահանաներին եւ այլը, այդ մարդիկ նույնիսկ նրանց 0.1%-ի ոչ գիտելիքը ունեն, ոչ էլ արժանապատվությունը, ոչ էլ ծառայությունը մեր ազգի համար։ Հետևաբար մեր հասարակությունը պետք է հետևություններ անի։ Պրոցեսը գնում է բավականին դանդաղ, բայց կայուն գնում ենք դեպի հաջողություն։ Ի դեպ ասեմ, որ ինչպես արդեն բազմիցս ասել եմ դրա մասին, այս իշխանությունները այլևս 1000 հոգուց ավել չեն կարող հավաքել։